Արտգործնախարարությունը կոչ է անում Իսլամական համագործակցության կազմակերպության անդամ երկրներին հրաժարվել Հայաստանի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը թիրախավորող նախաձեռնություններից։ Հայտարարություն։ Իրանում միջուկային բոլոր օբյեկտները ոչնչացված են։ Թրամփ։ Վնասվել է Նաթանզի միջուկային օբյեկտում ուրանի հարստացման սարքավորումը։ Գրոսի։ Իրանի դեմ սանձազերծված ագրեսիան ոչ մի հիմք և արդարացում չունի։ Պուտին։ Թել Ավիվի և Վաշինգտոնի գործողություններն անօրինական են։ Իրանն ինքնապաշտպանվելու օրինական իրավունք ունի։ Արաղչի։ Ահաբեկչություն Դամասկոսի եկեղեցիներից մեկում, կան զոհեր։ Ահաբեկչական գործողությունները չեն կանգնեցնի քաղաքացիական խաղաղության հասնելու սիրիական պետության ջանքերը։ Խաթաբ։ Վրաստանը կարող է կորցնել Եվրամիությանը միանալու հնարավորությունը։ Հերչինսկի։ Բելառուսն ազատ է արձակել 14 քաղբանտարկյալի, այդ թվում Սերգեյ Տիխանովսկուն։